Նախ ես ասեմ, ես Հենրիկ Մխիթարյանին հետ շփվել եմ վերջին անգամ ազգային հավաքականի խաղի ժամանակ, մեր վերջին ընկերական խաղերի ժամանակ, ու գիտեք այն ժամանակ դեռ այդպիսի լարվածություն կամ պրոբլեմ չկար, այնքան ինչքան դուք գիտեք, համար այդքան էլ ես գիտեմ, բնականաբար մի քիչ ես ավելի շատ գիտեմ, բայց ես նշել եմ անցյալ անգամ, որ հեռախոսային խոսակցությունները եղել են Հենրիկ Մխիթարյանի, ես առայժմ չեմ ուզում մեկտաբանել ինչ աղին, որովհետև ֆուտբոլիստ մարզիչ միշտ հարաբերությունները կարան լավանան, վատանան, և պետք չի շատ էլ ագրեսիվ, ակտիվ մտնել նրանց աշխատանքային պրոցեսի մեջ և խանգարել, ես կարծում եմ պետք է համբերել և ուզում եմ բոլորիդ հավատացնել, որ Հենրիկ Մխիթարյանը այն ֆուտբոլիստն է, եթե Աստված մի ասի, Մանչեսթեր Յունայթեդում չստացվեց իր խաղը, Հենրիկ Մխիթարյանը աշխարհի ցանկացած եվրոպական բարձրակարգ ակումբում կարա խաղա, և Հենրիկ Մխիթարյանը երբեք չի մնա, հավատացնում ձեզ, Հայաստանի նստարանին, որովհետև ինքը այն պրոֆեսիոնալն է ու աշխատասեր ֆուտբոլիստը, որ իր տեղը միշտ կունենա հիմնական կազմում։ Ես ասեցի, որ ես էլ այդ լուրերը լսել եմ և որ քննարկումներ կան տեղափոխման, բայց առաջում ոչ մի ինֆորմացիա չկա։ Եվ երկրորդ հարցը, եթե կարելի է, Ան Հայրապետյան, 2018 թվականի նոյեմբերին Radicals Fan-ի ակումբի հետ հանդիպման ժամանակ դուք նման հայտարարություն արեցիք, որ եթե Հայաստանի հավաքականը 2018-ին չընդգրկվի աշխարհի առաջնության ընտրական փուլում, դուք հրաժարական եք տալու։ Մենք 2018-ում ենք և Հայաստանի հավաքականը չի ընդգրկվել այդ մրցաշարում, պատրաստվում եք հրաժարական տալ։ Միանգամից բոլորին հիասթափաստեմ, այն մարդիկ, որոնք մտածում են, սպասում են իմ հրաժարականին, ոչ, ես հրաժարական չեմ պատրաստում, տա։ Եվ երկրորդ կուզենա, երբ որ այդքան ներկայացնում եք Radicals ակումբի հետ հանդիպման ժամանակ, նաև պետք է ներկայացնել, թե ինչ պայմաններում է, ինչ խոսակցություն է։ Առհասարակ մեր լրագրողները սովոր են կարճ, հպանցիկ, սենց ասեն ու անցնեն, բայց ինչ խոսակցություն է եղել, 4 ժամ այնտեղ հանդիպում է եղել, ուղղակի սենց ընկերական զրույցների ժամանակ եղել է։ Նախ ուզում եմ բոլորիդ ասել, ես ունեմ ծրագրեր, ես իմ ծրագրերը պատրաստում եմ կատարել և կատարում եմ շատ լավ, և ես չեմ տենում այն մարդուն, որը կարող է այս պահին իմ ստեղծածի վրա ինչ-որ մի բան ավելացնել կամ գոնե չքանդել, հենց որ կտեստեմ այդ մարդը, միգուցե ընտրությունների ժամանակը գա, մի տարի է մնացել, թող գա, ես տեխնատություն առաջադրեմ և ընտրվել, ես ծրագրերը ներկայացնել, առայժմ ես ունեմ ծրագիր, հստակ ներկայացրած ծրագիր և այդ ծրագրով շարունակում եմ աշխատել։ Ես ցանկանայի, որ կան եթե այդպիսի մարդիկ, որոնք ուզում են դառնալ ֆեդերացիա նախագահ, թող գան ներկայացնեն ծրագիր և ընտրվեն ու կատարեն իրենց ծրագրերը։ Կներեք, պարոն Հայրապետյան, մի ճշտում, որպեսզի տարակարծության տեղիք չլինի, փաստորեն այդ հանդիպումը եղել է ընկերական և դուք պարզապես ասել եք առանց հետագայում ձեր խոսքի տեղը լինելու։ Ուրեմն, ովքեր կասկածում են իմ խոսքի տեղը լինելու մեջ կամ տղամարդկային հատկությունների մեջ, ես խնդրեի նրանք շատ խորը ուսումնասիրեին ինձ և հասկանեն առհասարակ ես իմ խոսքի տեր մարդ եմ, թե տղամարդկային ինչ հատկություններ ունեմ, ես տղամարդկային ասել ուրիշ բաներ փոխանակել չանկած չէ վերագրայք, տղամարդ ու տղամարդ, որ իր խոսքը պահում է, ես երբևիցե իմ խոսքը չեմ դրժել, իմ խոսքի տեր եմ եղել, և ես նորից եմ կրկնում, փողոցային սենց ընկերական կամ խոսակցությունները պետք է չփարսեն մատի փաթաթան և դարձնեն ինչ-որը։ Ես ասում եմ, մնացել է մեկ տարի ընտրությանը, խնդրի չկա, կգան ընտրությանը, թող որևէ մեկը գա կամ դուք որևէ մեկին տեստում եք, որ պատրաստ է գա ֆեդերացիայի ղեկավարը։ Անունը տվեք։ Իսկ դուք տեստում եք։ Ինչա։ Դուք տեստում եք։ Այո, ինձ։ Կրկին։ Ինձ տեստում եմ։ Շնորհակալություն։ Արամ Մանուկյան, Հանրային ռադիո և կենտրոն հեռուստաընկերություն, պարոն Հայրապետյան, վերջերս շատ է շրջանառվում այն, որ UEFA-ից նամակ է ստացվել Հայաստանի առաջնությունում, հատկապես առաջին լիգայի խաղերում վաճառված խաղեր լինելու հետ կապված, մենք խնդրեմ մեկնաբանել այս փաստը և ֆուտբոլի ֆեդերացիան ինչ է անում հետագայում այս խնդիրները հայկական ֆուտբոլի ձեռք բերելու համար։ Ահա խնդրեի ճիշտ մեկնաբանեք, վաճառված խաղի մասին չի խոսքը, եթե ուշադրություն դարձրել եք, և ես խորհուրդ կտայի նախ այն մարդիկ, ովքեր հրապարակել են և ովքեր
շատ վատ արարք են արել, որ հրապարակել են դա գաղտնի է, UEFA-ն հստակ գրում է, որ խիստ գաղտնի է դա, քննության հետ կապված իրավունք չունեն հրապարակել, այն որ հրապարակել են արդեն շատ վատ բան են արել։ Իսկ ինչ մնում է տատալիզատրի հետ կապած, UEFA-ն անընդհատ հաճախակի հետ բոլոր բազմաթիվ անգամ ասել են, և UEFA-ն, և UEFA-ն, և Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան համատեղ այդ աշխատանքները տանում են պայքար տատալիզատորների դեմ, բոլորդ էլ դա գիտեք, դա սովորական աշխատանքային ինչ-որ մի բան է, որը UEFA-ն գրությունը ուղարկել է, և մենք էլ ֆուտբոլի ֆեդերացիան էլ, այլ ոչ թե հայրապետյանը, որ այնտեղ սենսացիա հայրապետյանը դեսեն ֆուտբոլ, այդ առասարակ սիրում են մարդիկ տենց անել, դա ֆուտբոլի ֆեդերացիան է ներկայացրել և քննություն է գնում, ես դրա մասին ոչ կուզեմ մեկնաբանել, ոչ էլ զուտ քննության գաղտնիքները ձևանալ, և նաև UEFA-ի պահանջն է դա, որ հենց նամակի վրա խիստ գրված է, որ խիստ գաղտնի է։ Դա հրապարակման ենթակա չէ, ուղղակի հրապարակվել է և ցավում են դրա համար։ Ինչը վերաբերում է տատալիզատորներին, այո, տատալիզատորների դեմ մենք պայքարում ենք և պայքարելու ենք, և ամենախիստ պատիժները ֆուտբոլի ֆեդերացիան, UEFA-ն, FIFA-ն, ես կարծում եմ իրականացնեն նման արարքներ կատարող մարդկանց։ Իսկ ես ձերանին ինչպես էր, Հանուշյան, ես կխնդրեի դուք ձայնագրություններ կա Արմեն Նիկողոսյանի մոտ, դա է վերցնեք, թե ես ինչ եմ ասել առասարակ, այդ հրաժարականի հետ կապված, ուղղակի մոռացա ասել, որ անպայման հետո վերցրեք, դուք կուզեք հրապարակեք, կուզեք, ես այդ թեմայով չեմ ուզում արդեն անդրադառնալ, ասացի ուղղություն եմ տալի, գնացեք զբաղվեք, էլի զորացական աշխատանքը, պարապանել չեք մնում։ Այո։ Արման Առաքելյան, Արմ Սպորտ ԱՄԿ, պարոն Հայրապետյան, Ազատության ռադիոկայանի հետ զրույցում նշեցիք, որ Սամվել Կարապետյանը ձեռք է բերել Հավան Ակադեմիա թիմը, հետաքրքիր է ինչ ճակատագիր է սպասվում թիմին, այդ ֆուտբոլիստները կգնան իրենց նախկին թիմերը, այդպիսի տեղեկություն կար, և այնտեղի Արարատ Մոսկվան կգա, և այստեղ գործունեություն կծավալ, ինչ ճակատագիր է սպասվում։ Դժվարություն կար, որ Հավան Ակադեմիայի ֆուտբոլիստները գնալու են իրենց նախկին թիմեր, իսկ անունը մնալու է, և Արարատ Մոսկվայի ֆուտբոլիստները գալու են անվան տակ շարունակեն հանդես գալ։ Գիտեք ինչ, ես չեմ կարող ասել, թե որ ֆուտբոլիստը ուր է գնալու, ես ակումբի ոչ նախագան եմ, ոչ էլ առասարակ ակումբի քաղաքականությունը ակումբի ղեկավարությունն է վարում, դե որ ֆուտբոլիստը ուր կգնա, ինչ կարի, դա արդեն ակումբի ղեկավարների խնդիրն է գործը։ Լավ, իսկ դուք Սամվել Կարապետյանի հետ զրուցել եք, ինչ պլաններ ունի, լինելու են լեգիոներներ, թե այդ ֆուտբոլիստներ, ոնց է լինելու թիմի ճակատագիրը։ Իհարկե զրուցել եմ Սամվել Կարապետյանի հետ, և շատ բան եմ զրուցել, բոլորը ինչ զրուցել ենք, հրապարակել։ Քանի բան իմանայինք հետաքրքրի։ Ասում եմ, այո, զրուցել ենք, և Սամվել Կարապետյանը վերցրել է այդ թիմի հովանավորությունը, իր սեփականությունը հանդիսանել, և նա ժամանակի ընթացքում կերևա, թե ինչ է լինել։ Ես կարծում եմ Սամվել Կարապետյանը այն մարդկանցից մեկը, բոլորովհետև նրա տարիներով նրա գործունեությունը տեսել եք, հայրենասիրությունը, նվիրվածությունը, նույնպես տարիներ շարունակ ինքը պատական չէ այսօր ֆուտբոլում, ինքը եղել է միշտ հավաքականի կողքին, անընդհատ աջակցել է մեզ, ինձ որ Սամվել Կարապետյանի ֆուտբոլում ներկայացվել է, դա նորություն չէ։ Եվ մի հարցը, եթե կարելի է, պարոն Հայրապետյան, գիտենք, որ նախորդ տարի Երևանին վերջին հորիզոնականներ զբաղեցրել, թույլտվություն էր ստանալ, թույլտվություն էր ստացել հանդես գալ բարձրագույն խմբում, արտոնագիր ստացել։ Այս տարի իրավիճակը ինչպես է լինելու, արդյոք Ավան Ակադեմիան կունենա այդ թույլտվությունը հանդես գալու բարձրագույն խմբում, և քանի թիմ կարող է առաջին խմբից բարձրանալ բարձրագույն։ Առաջին խմբից որ ակումբները, որ ցանկանան, իհարկե այն ակումբները, որոնք երկրորդ ակումբ չեն համարվում, որոնք ցանկանան բարձրանալ բարձրագույն խումբ, նրանք կբարձրանան բարձրագույն։ Այդ թվում Ակադեմիան, այդ թվում Ավանի Արարատ Մոսկվա ակումբը։ Շնորհակալություն։ Անի Մեջլումյան, Օրակարգ լրատվական ծառայություն։ Պարոն Հայրապետյան, նույն Արարատ Մոսկվայի թեման շարունակելով, սոցցանցերում անընդհատ խոսակցություններ են լինում, որ իսկ եթե վաղը մյուսօր Արարատ Մոսկվան
դուրս գա եվրոպական հարթակ, ինչպես է լինելու Երևանի, Արարատ, Մոսկվա, այսինքն անվանման հետ կապված, դուք դրա հետ կապված ինչ մեկնաբանություն ունեք։ Նորմալ, դուք քանի տարեկան եք, երկներ եք, էլի։ 26։ 26, ժամանակին ժամանակ չեք հիշում, ժամանակին մի անգամից դուրս էին գալի երեք դինամոներ, Մոսկվայի դինամո, Թբիլիսիի դինամո, դինամո Կիև, եվրոպական հայրենի որևէ պրոբլեմ չէր։ Եվ բազմաթիվ անգամ Միլան, Ինտեր, Միլան, դուրս են եկել եվրոպական ասպարեզներ, որևէ խնդրի տեսել եք։ Չէ, խնդիր չեմ տեսնում, ուղղակի զուտ։ Հիմա որ Արարատ Երևանն ու Արարատ Մոսկվան դուրս գան, ի՞նչ խնդիր կտենեք, ինչա Արարատ մերն է դրա համար, խնդիր չի լինի։ Հայրապետյան Հապետարությունյան ֆուտբոլ 365 AM կայք։ Շարունակեմ թեման, զուտ մասնակցելու մասին խոսք գնաց, իշկանով է իրավաբանորեն այդ հարցը լուծված UEFA-ի հետ և արդյոք հենց այդ անվանափոխությունը կարող է տեղի ունենալ, միանգամից մտնել, հետո դուրս գալ Եվրոասպարես, և եթե կա սահմանափակումներ, ինչպես կարող եք մենք։ Ինչ է նշանակում միանգամից մտնել և դուրս գալ Եվրոասպարես։ Այսինքն այդ ժամկետի մասին կուզեի մանրամասնեք, ինչ UEFA-ն ինչ է ենթադրում զուտ օրենքների մասով։ Չհասկացա ձեր հարցը։ Նա որպեսի շատ դուք չտանջվեք, ես ինչ դուք ուզում եք, ես հիմա կասեմ։ Առանց UEFA-ի և FIFA-ի թույլատվության մենք նման Արարատ քայլեր երբեք չենք արել։ Նախ, բոլորը դուք գիտեք, որ Արարատ Մոսկվա ակումբը օդի մեջից չի գրվել, առանձնասենյակում որոշվել։ Անվանափոխություն է կատարվել, Ավանի ակադեմիա ֆուտբոլային ակումբը անվանափոխվել է դարձել Արարատ Մոսկվա։ Մեկ, երկրորդը, միանգամից չի կարող նա հայտնվել երկրորդական ակումբներում, քանի որ դեռ այս տարի պետք է ավարտի առաջի խմբի անցնի բարձագողում, բարձագող խմբում ինքը մրցանակային տեղ գրավի, նորանից հետո մտածել, այսինքն խոսքը 19 թվականի մասին է, այն 19 թվականին դա նորմալ է և UEFA-ն հաստատ թույլ է տվել։ Ժամկետի մասին է ուզում ասել, այսինքն խոսքը մեկ տարվա մասին է, թե UEFA-ն ինչ են տարվում։ Ինչ մեկ տարվա, ես արդեն երկու տարվա պատմություն ձեզ պատմեցի, դուք մեկ տարի եք ասում, երկու տարի պատմություն պատմեցի։